Քաղցկեղի ամենաշատ դեպքերը 2018-ին հանդիպել են Գեղարքունիքում, մարզը հանքուհանքավայր չունի ու անհասկանալի է, ինչու է այդպես։ Կենտրոնում կատարվել է 60 000 հետազոտություն, որի արդյունքում միայն կրծքագեղձի հետազոտությունը կազմում է 23 916 կնոջ մոտ, և ունեցել ենք այս սրա արդյունքում 1575 այցելուի մոտ կրծքագեղձի քաղցկեղ։ 1139 մարդու մոտ գոյացությունը հայտնաբերվել է Վախփուլում։ Այս տվյալները մշակել է Հայ-Ամերիկյան առողջության կենտրոնը։ Հայաստանում ավելացել են նաև տղամարդկանց կրծքագեղձի քաղցկեղի դեպքերը։ Կատարվել է 3131 վահանաձև գեղձի հետազոտություն, որից 1212-ի մոտ մենք կատարել ենք բարակ ասեղային ասպիրացիա, այսինքն պունկցիա, և ունեցել ենք ցավոք սրտի 400 վահանաձև գեղձի քաղցկեղի դեպք։ Այսօր քաղցկեղի դեմ պայքարի համաշխարհային օրն է, տնային բաղադրատոմսերով քաղցկեղացին երևույթների դեմ պայքարելն էլ Խաչանու Շակոբյանի խոսքով ընդամենը ժամանակի անիմաստ կորուստ է։ Ամբողջ աշխարհում են քաղցկեղի թվերն ավելանում, հայտնում են առողջապահության նախարարությունից։ Յուրաքանչյուր մարդ ինքը պետք է իր, այսպես ասած, փոքր ծրագիրը ունենա քաղցկեղի դեմ պայքար, որովհետև քաղցկեղի շուրջ 44%, 45% դեպքերը առհասարակ հնարավոր է կանխարգելել, չծխելու, շատ շարժվելու, հնարավորինս դրական սննդակարգ պահելու և այդպիսի պարզ գործողությունների շնորհիվ։ Հայաստանում արյան շագանակագեղձի, կրծքագեղձի և քաղցկեղային շատ հիվանդությունների վաղ հայտնաբերումն ու բուժումը լուրջ արդյունքներ է գրանցում, ասում է արյունաբանական կենտրոնի տնօրենը։ Շրջական միջավայրը գնալով չի լավանում, նստակյաց ռեժիմը գնալով ֆիզիկական ակտիվությամբ չի փոխարինվում, բնական եմ համարում սինթետիկան և քիմիան ավելի շատ են ներս մտնում մեր կենցաղ, առավոտյան մարդ արթնանում է և ատամի մածուկից սկսված, որ ինչքան գունեղ է և ինչքան ավելի համեղ է, այդքան ավելի քիմիայի քանակը շատ է։ Քաղցկեղի հայտնաբերումը հիմա ավելի մատչելի է, դրա համար են թվերը բարձր, նկատում է բժիշկ Դանելյանը, որքան շատ մարդ շուտ բժշկի դիմի, այնքան վտանգը փոքր կլինի։ Վոլոդիա Հովսեփյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։